Գյումրու տեխնոլոգիական կենտրոն թվով 26-րդ կազմակերպությունը մուտք գործեց Վանաձորի հաջողված փորձից հետո Yandex ծրագրավորման դպրոցը, ասավ Հանրապետության երկրորդ քաղաք։ Yandex-ի գաղտնիկներին ու այս ծրագրի հետ կապված բոլոր նրբություններին կծանոթանան նաև Գյումրու ՏՏ ոլորտով հետաքրքրվողները։ Yandex-ը Հայաստան մուտք գործեց 1 տարի առաջ, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն իրենց հետ սկսեցին ծրագիրը, ոգևորությունը բերեց Գյումրի։ Չեն կարող մոռանալ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը եւ այս հրաչալի միջավայրը։ Սա մեծ նաեւ տոն է Գյումրիի համար, որտեղ նմանատիպ կազմակերպություն իր կրթական ծրագրերով, ասեմ, որ տարածաշրջանի ամենամեծ կազմակերպություններից մեկն է։ Yandex ծրագրավորման դասընթացից առայժմ կօգտվեն 28 աշակերտ, ովքեր ընտրությամբ են անցել, եւ ամենակարևորը ծրագրի դասընթացի կազմակերպումն անվճար հիմունքներով է լինելու։ Կարևոր ծրագիրը հենց դպրոցականների համար, ծրագրի շնորհիվ դպրոցականները անվճար հիմունքներով կարողանում են սովորել ծրագրավորում եւ կարողանում են մուտք գործել տեխնոլոգիական ոլորտ։ Yandex-ի խոշոր ընկերությունը Մոսկվայում է գործում, ՏՏ-ում ուսումնասիրելու են Yandex-ի Python ծրագրավորման լեզուն, որը բացահայտելու է հետագայում սովորեցնելու դպրոցականներին ինքնուրույն ծրագիր մշակել ու գրել եւ իհարկե ապահովել աշխատանքի ռեալ հնարավորություն։ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի բազայի վրա բացվում է նոր կազմակերպություն, եւ ես կարծում եմ, որ այստեղ կան բոլոր հնարավորությունները։ Ունեն հրաշալի մասնագետներ, ովքեր դպրոցականներին կսովորեցնեն ծրագիրը։ Օրինակ Վանաձորում 1 տարի անցկացվեց այս ծրագիրը, եւ ոչ մի դպրոցական այն կիսած չթողեց։ Համակարգչային մյուս բրաուզերների համեմատ Հայաստանում իհարկե ավելի շատ օգտագործվում է Google որոնողական տիրույթը, բայց մասնագետներն են բացատրում, Yandex-ը որոնողական տիրույթ չէ, այլ լուրջ ու կարևոր ծրագիր է։ Մենք թարգմանել ենք նյութերը բոլոր հայերենով եւ հնարավորություն ենք տալու 28 աշակերտի դպրոցականների սովորել Python լեզուն ծրագրավորման։ Yandex Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիական կենտրոն համագործակցության մեկնարկը տրված է, արդյունքները երկար սպասեցնել չեն տա։ Իմայ Եղշատյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։